Var ձեզ սիրելի բարեկամներ, եթերում սպորտ գիլյոյանի հետ հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Թեման պարզ է, թեման մեկն է, զրուցակիցս էլ աշխարհի և Եվրոպայի չեմպիոն Նազիկ Ավդալյանն է, ողջույն Նազիկ։ Բարև ձեզ։ Որոշական է պահը, պատերազմը հայրենական է, մեր զինվորը կանգնած է պինդ ամուր հայրենիքի պաշտպանությանը։ Քիչ չեն նաև կին մարտիկները։ Մենք բազմիցս կարդում ենք մեր դիպուկահար կանանց մասին, ովքեր հերոսություններ են գործում, ճանաչում ենք նրանցից շատերին, մեր մարզիկներից կան, եթե չգիտեմ դու ճանաչում ես, թե չէ, Նազիկ Սոսե Բալասանյանը, մեր սամբիստուհին, ով նաև 2015 թվականի Հայաստանի ավակականի կազմում էր Բաքվում կայացած ամառային խաղերի, կարճ ասած կանայք նույնպես առաջին գծում են, ու նույնպես պայքարում են հանուն գոյատևման։ Ինչ կասես, կնոջ համար պատերազմը շատ բարդ բան է, չէ, դժվար բան է։ Ես սկսեմ միտքս նրանով, որ մասնագիտությունը իմ կարծիքով սեր չի ճանաչում։ Եթե դու գտնում ես քեզ այդ մասնագիտության մեջ, գտնում ես, որ կարողանաս լինել ինչ-որ լավագույններից մեկը, ինչու՞ չփորձել, ինչու՞ պետք է զինվորական կին չլինի։ Նա առավել ևս, որ մենք շատ քիչ ենք, մեր ազգը փոքրաթիվ է, և ես միշտ կարծել եմ, որ պետք է կանայք էլ անպայման զբաղվեն զինվորական գործով, թեկուզ և չծառայեն երկու տարի, ինչպես մեր տղաներն են անում, բայց գոնե դպրոցն ավարտելուց հետո 6 ամիս պարտադիր, ես չգիտեմ, այդպես եմ մտածել, պետք է անցնեն զինվորական պատրաստություն, քանի որ շատ քիչ թվով զինվորներ ենք ունենում մենք, տեսեք ինչպիսի երկրների դեմ ենք մենք պայքարում։ Ես գտնում եմ, որ մենք արդեն հաղթած ենք, քանի որ կարողանում ենք դիմակայել այնպիսի հզոր թշնամու, ինչպիսին է, չասեմ, Ադրբեջանը, Թուրքիան։ Մենք հիմա 80 միլիոն Թուրքիա, 10 միլիոն Ադրբեջան, գումարած ահաբեկիչներ, տերորիստեր, այո, մի քանի հազար, գուցե տասնյակ հազար, և այդ ամենի դեմ մեր 18-20 տարեկան տղաները ու գումարած կամավորները փառահեղ են կռվում։ Այդպիսի մի արտահայտություն կա, ասում են ազգը բնավորություն չունի, բայց ես այդքան էլ համաձայն չեմ այդ մտքի հետ, մեր ազգը ունի, մեր ազգի ոգին ուրիշ է, մենք բազմիցս ավացուցել ենք, հատկապես այդպիսի ժամանակներում, ժամանակաշրջանում մենք կարողանում ենք հավաքվել մի բռունցք դառնալ, և թե կին, թե տղամարդ պատրաստ են պայքարել իրենց ընտանիքների համար, իրենց երեխաների համար, ծնողների, ազգի, չգիտեմ, հիմա հատկապես կանայք, ես պարզապես ապշած մնացի, երբ իմացա, որ արդեն երկրորդ օրը կամավորագրվել են 200 կին, կին կամավորներ ունենք, որոնք արդեն երկրորդ օրը պատրաստ են գնալու մարտի դաշտ։ Դրանք կռվելու ցանկություն հայտնող, ինչքան են որպես քույր աշխատող, որպես կամավոր, որպես, չգիտեմ, այնտեղ օգնելու, ավելի շատ են, հազարներ են։ Այո, դա դարերից է եկել։ Մեր կանայք միշտ իրենց տղամարդկանց կողքին, հայրերի կողքին, ամուսինների ու եղբայրների կողքին միշտ պատրաստ են եղել կանգնել, միշտ կանգնել են, այնպես որ դա մեր ոգու մեջ է։ Ես հիմա որ խոսեցինք, մտածեցի, կին զինվորը երկու գլխացավանք է մահմեդականների համար։ Առաջինը, որ զինվոր է, պարզ է, և ես իհարկե Ղուրանի մասնագետ չեմ, ես չեմ տիրապետում, բայց ինձ, որ Ստեփանակերտում էի այս վերջերս, տղաների հետ զրուցում էինք, ասացին, որ եթե կնոջ ձեռքով է մահանում մահմեդական, ինքը երբեք շահիդ չի դառնում, այսինքն պիտի նաև այս ուղղությամբ մտածեն, եթե ազգի կանայք են ելել, ուրեմն այդ ազգի դեմ պետք չի կռվել։ Սա էլ է գործոն։ 2016 թվականի քարորյայի ժամանակ մենք վերադարձանք ու Ստեփանակերտից ու թռչեցինք Ֆյորդե Նորվեգիա Եվրոպայի չեմպիոնատի։ Մինչև քո մասնակցությունը ոչինչ չէիր խոսում, հենց չեմպիոն դարձար, հայտնի նախադասությունը ասացիր, որ ա հիմա շնորհավորում եմ բոլորիդ, առաջին գծում կանգնած տղաներ, այս հաղթանակս ձեզ եմ նվիրում։ Սա շատ կարևոր է,
այնպես ինչպես մարզիկի համար կարևոր է երկրպագուի աջակցությունը, այդպես էլ մարտիկի համար ցավողների, սպասողների, աջակիցների գործոնը կարևոր դեր է խաղում։ Դու որպես մարզիկ, որ այդ ամենը տեսել ես, ինչպես կմեկնաբանես, որ ավելի հասու լինի հերոստատիտողին։ Գիտեք այդ ժամանակ ինչպես էր, մենք որ նոր ենք մեկնել ուսումնամարզական հավաքների, որ Քարոյան սկսվեց, մենք մարզվել ենք, այդ ընթացքում մենք մարզվում ենք, իսկ մեր տղաները կրվում էին իրենց երկիրը պահպանելու համար։ Եթե նրանք չլինեին այդպես, այդպիսի ոգով չգիտեմ, օշտված, եթե նրանք այդպես չկրվեին, մենք չենք կարողանա բնականաբար, կարելի ասել, հանգիստ մեր մարզումները շարունակել։ Ճիշտ է, հանգիստը շատ հարաբերական է, բնականաբար հանգիստ չենք, յուրաքանչյուրս պատրաստ ենք թողնել մեր մրցումները և կալ լինելու մեր ազգի կողքին, բայց միշտ այնպես է լինում, որ յուրաքանչյուրը պետք է իր մասնագիտության մեջ կարողանա անել, իր հնարավորությունների շրջանակում պետք է ձգտի անել հնարավորինս։ Այդ ժամանակ էլ մենք դա կարող էինք անել և յուրաքանչյուրս մեր պարտքն էինք համարում մեզանից անել ամեն ինչ, որպեսզի մենք էլ մեր ձևով ներկայացնենք մեր ազգը։ Եվ պատահական չէր բնականաբար հաղթանակը նվիրել զինվորներին, քանի որ առաջի հերթին նրան շնորհիվ էր դա։ Մենք ոչ միայն հաղթանակը, այլ մենք ապրում ենք նրան շնորհիվ, մենք հիմա գոյատևում ենք, մենք գոյատևման պայքար ենք մղում, կարելի ասել, որ մնաց արդեն հաղթանակի մասին խոսել, որ իրեն չնորհիվ։ Հիմա այդ երկրպագուի աջակցությունը մարզիկին, ինչ է, ինչքանով է կարևոր։ Եվ երկրպագուի, եւ ասեմ, եւ տեսեք, մեր թիգունքն էլ հիմա շատ ամուր է։ Բնականաբար ես մի քիչ համեմատական տանեմ եւ հիմա հիմնական վիճակի հետ կապված եւ որպես մարզիկ, տեսեք, մենք դուրս ենք գալիս, ցույց ենք տալիս այն, ինչ կարող ենք, եւ մարզիկները պայքարում են միմյանց հետ, բայց եթե այդտեղ չլինեն մարզիչները, ֆեդերացիան, նախարարությունը եւ ժողովրդի ամեն մի աջակցություն, բնականաբար չի լինի այդ հաղթանակը։ Այնպես որ յուրաքանչյուր փոքր թվացող բան շատ կարեւոր է հաղթանակի հասնելու համար, եւ այս պարագայում էլ ճիշտ է, եթե մարտիկ սահմանին չեն, դա չի նշանակում, որ նրանք չեն կրվում իրենց երկրի համար։ Թիգունքն էլ պետք է ամուր լինի, որ նրանք կարողանան առաջնագծում կրվել, այնպես որ յուրաքանչյուրի սպարտն է այստեղ էլ անել հնարավորինս, որ մեր տղաները այնտեղ կարողանան իրենց գործը հավուր պատշաճի կատարել։ Պարզապես համաձայն եմ ամբողջովին, ուղղակի ամեն մարդ իր տեղում պիտի անի իր ուժերի ներածն ու հնարավորը, որպեսզի միասին ամբողջական ամբողջություն դառնանք ու կարողանանք դիմակայել, հաղթել։ Իսկ այդ էներգիան կներեք, որ գիսատ մնաց միտքս երկրպագուների հետ կապված, ես չգիտեմ, միշտ զգացել եմ, երբ կանգնել եմ այդ մրցահարտակին, ես այնպիսի էներգիա եմ ստացել, որ դա միանշանակ փոխանցվում է։ Միշտ ես կարողացել եմ ավելի հեշտությամբ անել մրցահարտակին, քան մարզումների ժամանակ։ Դրա համար մեկ-մեկ կատակով ասում էի, դրա համար չինացիք շատ ուժեղ են, որովհետև իրենք շատ այո, երկրպագուները շատ ունեն, դա կիսակատակ, բայց միանշանակ դա նույնպես ազդում է, որովհետև գաղտնիք չէ, որ գոյություն ունի էներգետիկ դաշտ, և դա փոխանցվում է մարզիկներին և ընդհանրապես բոլոր բնակավարում։ Անկասկած, դա ավելացնում է խանդավառությունը, ոգևորությունը, մոտիվացնում է, և այդ ամենի արդյունքում դու անում ես ավելին, քան թվում է, թե կարող ես։ Այո, ռեկորդներն էլ այդպես են ծնվում։ Եվ նույնն այս մոդելը տեղափոխվում է նաև պատերազմ, հիմա էլ առաջի գծում կանգնածները վստահ են թիկունքին, գիտեն, թե այստեղ ինչպես են մարդիկ մտածում, աղոթում, աշխատում, անում ամեն ինչ, որպեսզի հեշտացնեն, ու այնտեղ իրենք շատ հանգիստ կարողանում են իրենց գործը կատարել։ Մի առիթով էլ այս վերջերս հարցազրույցի ժամանակ հարցազրույց էի տվել, ու այդպես էլ բացատրել էի, որ շատ ավելի հանգիստ է իրեն զգում մարզիկը արենայում, մարտիկն էլ կրակագծում, ավելի շատ հուզվում են մարզիչներն ու երկրպագուները, կամ այստեղ էլ հրամանատարները, չգիտեմ, մարտիկ, ովքեր ցավում են նրանց համար։ Այո, ես լսեցի այդ հարցազրույցը, ու ես միանշանակ համաձայն եմ դրա հետ, որովհետև երբ դու անում ես այդ գործը, դու արդեն չես զգում ոչ մի լարվածություն, բան դու անում ես դա պարզապես, որովհետև դա պետք է անել։
իրոք հուզվում են այն մարդիկ, ովքեր կողքից դիտում էին այդ ամենը։ Դա միանշանակ այդպես է, դրա համար։ Նախ հիմա դու ինչ կմասես, ինչն է կարևորը մեր մարդիկներին, մեր զինվորներին, ինչ կմաղթես և ընդհանրապես այս իրավիճակում ինչ կուզեիր լինել։ Ահ, չգիտեմ, որպես հայ մայր, որպես կին, ես միանշանակ ուզում եմ ժամ առաջ, րոպե առաջ վերջանա այս ամեն ինչը, բայց վերջանա վերջնականապես, վերջնական մենք կարողանանք լուծում տալ այս ամեն ինչին։ Ես ուզում եմ, որ ամենակարևորը ոգին է, և սպորտում, և ամեն տեղ, իսկ այդ ոգու, այդ, չգիտեմ, կոնկրետ հարմար բառերը չկան ասելու, մեր հզոր տղաների այդ դուխը, այդպես ասեմ, որովհետև դա ամենահարմար բառն է, հիմա մենք այդ դուխի պակասը չունենք, և դա ամենակարևորն է, որովհետև շատ ուժեղ, նորից սպորտի մեջ եմ օրինակը բերում, շատ ուժեղ մարզիկներ կան, հենց որ միայն իրենց կասկածների, որ այդ իրենք իրենց վրա վստահ չեն ու չգիտեն ինչ են անում, միայն դրա համար պարտվում են, իսկ մենք հիմա գիտենք ինչ ենք անում, փառք մեր տղաներին, իրենց գործը լավ գիտեն, և չգիտեմ, էլի մենք շատ թանկ ենք վճարում այս ամեն ինչի համար, որովհետև մեր յուրաքանչյուր զո, մեր մի զո, ես չեմ կարծում, չեմ համեմատի իրենց միլիոնավոր զոհերի հետ, որովհետև մենք մեր յուրաքանչյուր երեխում ենք համարում ենք մեր երեխեն, մեր եղբայրը, իսկ իրենց համար ինչպես հասկանում ենք, միևնույնն է, ինչ են տալիս դրա համար։ Առանց դա ոչ մի բան չարժե։ Այո։ Շնորհակալություն, ծանր է խոսել, հասկանում եմ, նազիկ իրավիճակն է այդպիսին, մեզ համբերություն, հաղթանակ, սիրելի բարեկամներ, զրուցակիցս աշխարհի և Եվրոպայի չեմպիոն, ծանրորդ Նազիկ Ավդալյանն էր, կհանդիպենք, հաղթելու ենք։ Երրորդ ձևի գրավել, երրորդ ձևի գրավել,